Hayırlı olsun. Tatako Sagan Ashkadan kim tare? Aşingem preparatel Rus Ruslerin. 35 usumlanan. Uçerurt. Degem tasavande. 15 tebrosnem zugar tasavande. Politeknik nem tasavande. Yegrort et aşkadelem hakko hasosneri gordan. Odik mintev yerger aşar. Երգրա շարժը աշխատել եմ այդ գործերին։ Մինչև երգրա շարժը շատ լավ էր։ Դժգոհ չեմ։ Ես ինքս կոմունիստ չեմ եղել ու չեմ ցանկացել։ Բայց կոմունիստների մոտ շատ ճիշտ բաներ կան։ Մարսը կարող էր աշխատանքից հետո արձակուրդի ընթացքում կարող էր հանգստի իրավունք ունես։ Արձակուրդի իրավունք ունիս, պրոբմությունից օգտվելու իրավունք ունիս, պուչովկեքը տալիս էին, կնում էր հանգստանալ։ Ես այդ օրը 10-ի էի, ցնցումները ինչ պետք է հիշեմ, ուժեղ ցնցումներ եղավ, երեխեքին հազիվ դուրս բերեցինք, մենք փախանք, բայց չփլվեց։ Թպրվեց այդ այոր կսեմ կոմունիստների շատ լավ բաներ ունեին։ Դեղած դիրեկտորը Սարկադուրվանից կանգնած եղել դպրոցի գլխին ու ինքը շատ խիստ մարդ էր։ Նրա շնորհին մենք ոչ մնացինք։ Մենակ ես այգին է մնացը, ես այգին 1800 որցվելի այգի եսիք, շատ հին այգի է, մանգալու տեղեր է այս այգում շատ կա, ես այգին ինչ է կոչվե գորկի այգի, ոչ է գորկու անվան է, այլ էտ գորկա, բարձրանա, լիշնելը, էտ տրապին կեկը, ներկևոր էր թակ, այն կամարների թակը ճանաբար կա։ Շոգին շատ հարմար տեղ է այգում, ծառները պահպանվել են, կամենակարևորը, ծառները
Babam verilen. Martı kete tesi çoğu uçtu istihkalesi. Tesi. Nesi çoğu uçtu mi çoğu çoğunu aşağıdan çoğunu. Sıgat aşağıdan ke. Sıgacan. Gorza kadar. Hanuta. Mege madu çoğu. Hurişin ki aşağıdan ka. Cumbrim. İstiyumrin harus kagakiyor. Amen inço. Hiç korzaran kümün az. Karasın çörs korzanı sima boç mi korzaran çıka. Çaşvazen hatı müsnere çem haşbi. Gigant korzaranları mekunen. Paçura çıka. Ես կարուսելը ես չեմ տերի, ես կարուսելը բերել ենք այլ տեղից, դեղ չեն կարող աշխատցնել ես կարուսելը, Սևանից ենք բերել, Սևան Քամիր, Քամին ուժեղ էր, վտանգավոր էր, հետո չեն կարողացել հավաքել, բերեցինք, մեր 15 տարեկան է հավաքել ենք, ու կաշխատի մինչև առ այսօր, տարբեր տեսակի մարդիկ կնացին. Բայց դու դի մարդկանց հետ վարվելու ձև ունենաս, ձև, հիմնականը ձևն է, ձեջ է ժողովուրդ կա, մեկը վրտովված է, մեկը են բոլորի հետ պետի կարողանաս, ինչպես ասում են, յոլակնաս, այսինքն լեզու կներ նրանց հետ, ուրախացնես, եթե կարող ես որոշ չապով, որ մարդը ուրախ ստեղից դուրս գա. Borsa taşgo. Çortuvi sıkhal eysin. Aysin ki abzor gına eys du. Kağak gına eys. U kişnis et karusel eys nabadage. Or şadere ksen çortuvi et sıkhal. Ին չորտվում մասին է խոսքը, դու աբզորը գնայես, ամբոշ կաղակը գտեսնիս, ամբոշ պանություն է գտեսնիս, զիգելի չորտվի կալիսին։